Արև ձեզ հարգելի հետևորդներ, շարունակում ենք տարածաշրջանային վելյուծական ծրագրի հերթական հաղորդումը։ Մինչև ծրագրին հասնելը կխնդրեմ ձեզ բաժանորդագրվեք մեր YouTube-յան ալիքին, որպեսզի ստանաք ավելի թարմ տեղեկատվություն։ Այսօր մենք կխոսենք ընդհանուր իրավիճակի մասին, Ռուսաստանի և Ուկրաինայի իրավիճակի մասին, ինչպես տարածաշրջանում, ինչպես նաև տարածաշրջանում տեղի ունեցող դեպքերի մասին։ Նախ առաջինը խոսենք կարճ Ռուսաստանի և Ուկրաինայի դեպքերի մասին, քանի որ այնտեղ, որ այս քանի ամիս է անընդհատ շարժվում է, որ պատերազմ պետք է լինի, պատերազմ պետք է լինի, վերջապես երևում է պատերազմի հետքերը։ Նախ ռուսական կողմը ակտիվ զորավարժություն է անում իր երկրի տարբեր տարածքներում, սկսած հենց Ռուսաստանի, տարբեր սկսած հեռավոր արևելքից մինչև Ուկրաինայի սահմանները։ Իսկ իրականում պատերազմը տեղի է ունենալու, քանի որ այն արդեն հունի մեջ է գցած, քանի որ Ռուսաստանի ոչ մի պայմանը արևմուտքը չի արել։ Իսկ ինչ ընթացք կունենա, ինչը կզիջի, ինչը չի զիջի, սա արդեն կերևա պատերազմի ընթացքից։ Համենայն դեպս Ռուսաստանը, որը մինչ այդ ավելի շատ հոխորտում էր, հիմա արդեն հասկանալով, որ ինքը իրեն արդեն դրել է թակարդի մեջ, փորձում է սրանից տարբեր ձևով ելքեր գտնել։ Իսկ ելքերը դա նրա մոտ տարբեր արդյունքներ է, կարող է լինել պատերազմ, կարող է լինել դիվերսիա, կարող է լինել դիվանագիտական, մի խոսքով։ Ըստ որոշ տվյալների, Ռուսաստանի տարածքում, բացի երիտասարդների զորավարժությունից, նաև մարդկանց, որ հայերը գնում են արտագնա աշխատանքի, նրանց գործնելը ժամանակավոր կանգնել, ասել են, որ մինչև փետրվարի 20-25 կարող է լինի պատերազմ, կարող է լինի պատերազմ։ Սա դե բոլորս հասկանում ենք, վաղուց ենք ասում, քանի որ ցրտին պատերազմանը միշտ ավելի դժվար է, սպասում են գոնե մի փոքր տականա, իսկ Ռուսաստանում լյուտի մարոզներն են, գիտեք, ամսի 17-ից սկսում են մինչև փետրվարի 15-16-ը, ըստ երևույթին դա կանցնի, հետո կսկսեն, որ մի փոքր տականա, զորքերի տեղաշարժն է լինի հեշտ։ Ինչ կբերի Ուկրաինայի պատերազմը Ռուսաստանին։ Ուկրաինայի պատերազմը Ռուսաստանին կբերի ամենաշատը կորուստներից բացի, որից ռուսը կյանքում չի վախենում, եւ նա միշտ արյան գնով է, ինչպես միշտ ասում եմ, հաստում ցանկացած բանի, իմիջալոց ռուսական խոսքն է թնդանոթի միսը, մարդկանց, որ իր քաղաքացիներին ասում է թնդանոթի միս, սա բնիկ ռուսական խոսք է, այսինքն քաղաքացիները իրեն համար միշտ զենքի միջոց են կամ թնդանոթի միս առաջ գնալուց է։ Պատերազմ, եթե շարունակվեց, Ռուսաստանում կլինի աղքատություն, կրկին անգամ սով, չհաշված, որ նա ինչեր պետք է հետ տա։ Եվ հենց այնպես չէ, որ Ռուսաստանում, օրինակ, ես միշտ մտածում եմ, ինչու Պսկովի մարզը Եվրոպայի ամենամոտ մարզն է։ Եթե Վիբորգը, Լենինգրադը, ասենք, կապած է Ֆինլանդիայի, նա ավելի համեմատաբար զարգացած է, քան մյուս մարզերը, կարելիան հետամնացել, Պսկովը հետամնացել։ Բանն այն է, որ ես հասկացա այն, ինչ որ կատարվում է Թուրքիայում, ասենք, ուշադրություն դարձեք արևմտյան Հայաստանի քաղաքները, եթե մեքենաները անեք, 100 տարվա մեջ նկարները դրեք, ոչինչ չի փոխվել։ Ու մի երկու հատ գովազ, ոչինչ, շենքերը չեն փոխվել։ Այսինքն անկախ նրանից թուրքերը 100 տարի անցել է պայել են, թե իրենք գիտեն, որ սա հետ են տալու։ Սա բնական է, ինչպես նաև Ռուսաստանն է սա անում, չի զարգացնում այն մարզերը, որոնք հետ է տալու, նա անընդհատ գիտի, որ իրենը չէ։ Ինչպես նաև Ադրբեջանը երեք հայտարարեց, որ այսուհետև Արցախ ամեն մարդ, ով ուզում է, Արցախ չէ, իրենց մասը, Լեռնային Ղարաբաղ, այն գրաված Արցախի տարածքները, ով ուզում է գնա, ես բառացի ցիտում եմ նրանց խոսքը, տարին մեկ անգամ գնալու իրավունք ունի։ Այսինքն նրանք մինչև այժմ ինչքան էլ գravel են սուտ ճանապարհներ են սարքում, համոզված չեն, որ այնտեղ դա մնալու է իրենց, սա հենց այնպես հայտարարություն չէ։ Եթե հակառակը լիներ, կտանային բնակեցնելու, այնտեղ այդ որ ասում են բնակվում են եւ այլն, դա սուտ ֆոտոմոնտաժներ են, քանի որ այնտեղ իրականում ոչ մեկ չի բնակվում, սա բնական է։ Նույնն էլ Ռուսաստանը հիմա անում է այնպիսի քայլեր, որը ցույց է տալիս, որ Ռուսաստանը գտնվում է լուրջ պրոբլեմատիկ իրավիճակում։ Հա, հասկացանք, Ղրիմի պատերազմը մեզ հիշեցնում է, որ Ռուսաստանը ինչքան էլ պարտվի Ղրիմը չի հանձնելու, կհանձնի հսկայական հողեր բացի Ղրիմի դիմաց, իսկ Դոնեցկ Լուգանը, որ հետ պիտի տա կամ որևէ բան հետ կտա, սրա մասին ես ասել եմ ամենահարմարն է, եւ Ղրիմին կտա անկախ պետության, անկախ ավելի մեծ արտոնություն, ինչպես ասենք, Հոնկոնգ ունի կամ ավելի անկախ իրավիճակներ, Հոնկոնգի նման, որ կիս անկախ, սա ավելի ձեռք կտա հենց հյուսիսարավ ճանապարհին, որի համար ըստ որոշ տվյալների հենց այնպես չէ, որ Ղրիմի կամուրջը կառուցել է։
Սա չէ, որ այդ ճանապարհի մեջ է մտնում Ղրիմի կամուրջը, հենց այնպես չէ։ Այսինքն նա սա հասկանալով կամուրջը կառուցեց, որ ինքն էլ օգտվի, որից իհարկե ինքն էլ օգտվելու, ուղղակի ինքը ցանկանում է միայն ինքը վերահսկի, պատերազմը գնում է նրա համար, որ միայն ինքը չվերահսկի, եւ այս ճանապարհը ունենա, ինքը ունենա տրանզիտի գումար, վերջ, բայց վերահսկողություն տոտալ չունենա։ Այս է ամբողջ հարցը։ Իսկ այդ ճանապարհը ես ինչպես միշտ հիշեցնեմ, որ Հնդկաստանի ԱՄՆ-ի որոշմամբ Հնդկաստանն է, Իրանը, Հայաստան, Վրաստան, Ղրիմով դեպի Եվրոպա, որը ամենալավ ճանապարհն է, որը չի իսկվելու ոչ ռուսի կողմից, ոչ թուրքական ցեղերի կողմից։ Իսկ պատերազմների մեջ անընդհատ թուրքական ցեղերի ներգրավումը, ինչպես հին ժամանակներում, ասենք ես այդ մասին խոսել եմ գաղութատիրական հարցերում, թուրքերը երբ որ սկսեցին վերահսկել բոլոր ճանապարհները Ասիա-Եվրոպա, դա մղեց եվրոպական պետություններին գտնել նոր ճանապարհ դեպի Հնդկաստան, եւ որն է մղեց նոր երկրների հայտնաբերմանը եւ ավելի հզորացմանը գաղութների տեսքով։ Նույնն էլ հիմա, եթե թուրքերը փորձեն որևէ ճանապարհ վերահսկեն, իհարկե նրանք հիմա չեն կարող վերահսկեն, քանի որ Ղազախստանը ցույց տվեց, որ թուրքական այդ միությունը փուչիկ է, ոչինչ չի կարողանում անել, ռուսները ինչ ուզեցին, այն անում են ու սպանում են մինչև հիմա ու ուզում են, Ռուսաստանն է փորձում իր ֆիլիալ Թուրքիայի դերը ինքն է վերցնում։ Դե բոլորիս համար հայտնի է, որ ես քանի անգամ եմ նշել, որ Օսմանյան կայսրությունը նույնպես ռուսական պրոյեկտ է, ինչպես իմիկվա Թուրքիան, Ադրբեջան, արդեն մենք գիտենք, պրոյեկտներ են սրան։ Բոլորը ռուսական պրոյեկտներ են, որը օգտագործվում է արևմուտքի դեմ։ Այսինքն ռուսական կլանի Սորոսն է, Ռոչիլդն է պրոյեկտներ են, որոնք պետք է օգտագործվեն իբր ազգային միավորներ, բայց իրականում պատժամիջոցներ, որ Եվրոպայի դիմաց ինչ-որ խոչընդոտներ, թակարդներ, որ նա զիջի, որը եւ ի հայտ դարձավ թուրքերի Արցախի նվաճումից հետո, Արցախի որոշ մասերի բռնազավթումից հետո, դրա համար էլ թուրքերն ու ռուսները արդեն բաց քարտերով են խաղում, քաղաքարտերով, եւ նրանց միությունը ոչ մեկին էլ վախ ու տարակուսանք չի առաջացնում։ Հիմա մի փոքր անցնենք պատմական խորքերին, տեսնենք ինչպես է եղել, որ ռուսը դարել է ռուս։ Ես իմիջիայլոց շատ եմ առադառնում դրան, շատ մարդիկ գրում են ռուսաֆոբես, հարգելն ես, ռուսաֆոբ չեմ ես, ես էլ եմ ասում։ Ես ներկայացնում եմ ճշմարտությունը, որը ներկայացնում եմ ոչ միայն ես որպես հայ, այլ ներկայացնում են շատ ռուս պատմաբաններ, այդ թվում հիմիկվա պատմաբաններ, որոնք կենթանի են, ես նրանց անունները չեմ տալիս, մարդիկ կենթանի են ու ներկայացնում են, որ ռուսները ինչքան որպես պետություն, որպես ազգ չկայացած են ու ինչ վնասներ են տվել։ Նախ խոսքը գնում է հիմա, ասեմ ձեզ, գնում է Նապոլեոնի մասին, ինչպես եղավ, որ Նապոլեոնը հասավ Ռուսաստան եւ ինչպես եղավ, որ նա պարտվեց։ Ես միշտ ասել եմ ու էլի կկրկնեմ, Ռուսաստանում տղամարդը չի հաղթում, Ռուսաստանում բոլոր պատերազմները հաղթում են Օլյան, Գալյան, Ոդկան ի Մարոս։ Այսինքն Օլյան, Գալյան խմացնում են, բերում են տուն ցուրտա, դանակով մեջից խփում են, ծոցներն են մցնում, հասկանալի է բոլորիս։ Նույնիսկ գերմանական զինվորները 2 տարի, որոնք գտնվում են Ռուսաստանում, մեծ մասը դարեր ալքաշ ու խոսում են ռուսերեն։ Նույնն էլ Նապոլեոնի զորքը, բայց Նապոլեոնի զորքը ուրիշ ձև եղավ, քանի որ ասում են ամբողջ ռուս ազգը դուրս էր եկել Նապոլեոնի դեմ եւ նրան միանգամից տվեցին հայրենական պատերազմի անուն։ Ես ուղղակի ցիտում եմ ռուսը պատմաբանի խոսքերը ներողություն, այսպիսի բան չի եղել, իրականում Ռուսաստանի գրաված Լեհաստանը եւ տարածաշրջանի մյուս երկրները, Բելարուսների մոտ գտնվող իշխանությունները, ուկրաինական, սրանք բոլորը ռուսներին դեմ էին, դրա համար Նապոլեոնի գահը ստրուկ մարդ է, փոխելով ռուսական ոճը միանգամից դուրս եկան նրա դեմ։ Իսկ ինչու Նապոլեոնը ծրտի ժամանակ հիվանդություններ ստացավ, քանի որ Եվրոպան մինչև այսօր էլ, բոլորը գիտեք, բավական խիտ բնակեցված է, այսինքն ամեն բնակավայրից մյուսը անցնելով կարողանում են սնունդ հայթայթել, վերցնել, եւ եվրոպական նվաճողական համակարգը դառնում թուրքական չէ, ես միշտ ասել եմ, նրանք դուրս էին գալիս քաղաքներից դուրս, զորքերը կռվում էին, ով հաղթում էր, նա է տիրում էր քաղաքին, հարկը տալիս էին, ռուս-թուրքական չէ, որ էթնիկ զտումներ գնա։ Դրա համար Ռուսաստանը, որ այն շփատեցնեք, հիմա է Ռուսաստանը հազիվ 90 միլիոն բնակեցված, այն ժամանակ Ռուսաստանը, ասենք 200 տարի առաջ, հազիվ 30 միլիոն բնակեցված էր այդ տարածքը։ Պատկերացնեք, չէ՞, 30 միլիոն, 25 միլիոն բնակեցված, այդ տարածքը երևի 10 միլիոն էլ չի ապրել։ Մարդ ու ընդամենը ճանապարհին եղել է 3 բնակավայր, 4 բնակավայր, որից էլ մարդիկ սկսել են սովից տարապել, հասկանում եք, ցուրտին չեն դիմացել, եւ պատերազմի արդյունքը իմիջալոց եղավ դա, հիմնականը, որ ծրտին չդիմացան եւ սովից մացան, ոչ թե ռուսական հզորագույն բանակը կոտորեց եւ այլն։ Ինչպես գրում է տվյալ ռուս պրոֆեսորը, շատ լավ ներկայացնում է, որ այդ Բորոդինո հաղթանակ, դրանք սա մտածված բաներ են, ամբողջը մտածված են, հորինված, հա, եղել է, բայց ոչ այդ կարգին, նա եկել է, որ դաստա ու գնա, հասկանում եք,
Հիմա այս կանցնեմ պատմության ֆալսիֆիկացիային կրկին անգամ ռուսների միջոցով, ինչպես են ռուսները եղել հին ազգ իբր։ Իրականում այս ամբողջը սկսել է ոչ թե Պյոտրի, այլ սկսվել է Եկատերինա II-ի օրոք, որը էթնիկ գերմանացի էր, բոլորը գիտեք, եւ նրա ամուսինն էր արդեն էթնիկ գերմանացի, գերմանացիները Պյոտրից հետո վերցրեցին ամբողջ ռուսական իշխանությունը գեներալներով եւ այլն, ինչպես գրում են ռուս նշանավոր գրողները, գրողը տանի Պիտերում, որ կողմ նայում ես, ղեկավարները գերմանացին։ Եվ նրանք փորձելով ստեղծել մի պետություն, որը նաև ալտերնատիվ էր Գերմանիայի, քանի որ նրանց հետ էր, որ գերմանացիք մասսայաբար սկսեցին ապրել այստեղ, նրանք փորձում են ստեղծել մի պետություն, որը կարող է իշխել բոլոր գրաված տարածքներին։ Իսկ տվյալ պահին ամենամեծ տարածքը, որին նրանք տիրում էին, եւ ամենամեծ կայսրությունը, որին նենգաբար վերացրեցին հենց գերմանացիների միջոցով իրար հետ, դա Ռեջ Պոսպոլիտան էր, Լե լիտվական կայսրությունը, որը կիսեցին իրար մեջ։ Հիմա դրա համար պետք է ռուսներին, որ իրենք հին ազգ են, բայց իրականում իրենց անունը եղել է 1701 թվականից, ես ասել եմ, Պյոտրի հրամանով պատմությունը սկսել են կեղծել։ Ռուս անունը գալիս է հենց Կիևյան ռուս բառից, որ ռուսիններ մինչև այսօր ուկրաինացիներն են կամ ուկրաինացիների մի ենթախումբ, իմիջալյոց ենթախումբ ասելով, սա ռուսների մտածած բառերն է, սուպետնոսներ, նույնն էլ որ հայերի հանդեպ է ասում, Չերկեսը հայերը հայերի սուպետնոսը, կամ Համշենը հայերի սուպետնոսը, կամ Արևմտյան հայը, հիմա էլ փորձում էին մատուցել, այն չստացվեց, Արցախի հայերը հայկական սուպետնոսը։ Այսինքն բաժանելով սուպետնոս ազգության մեջ, մենք այն ազգը չենք, որ մեր մեջ սուպետնոսներ լինի, մենք բավական հազարամյակներ զարգացած եւ մի գաղափարով ազգ ենք, մեր մեջ սուպետնոս չկա։ Եթե վրացիների մեջ կամ մենգրելներ, որոնք տարբերվում են ոչ միայն սուպետնոսով, այլ նաեւ իրենց տարերով, այբուբենով, հայերի մեջ նման բան չկա։ Հիմա ինչ են անում սրանք։ Սրանք վերցնում են պատմությունը, իբր մի Նեստոր գրել է, որ ռուսները սկսել են եսին, որ դարերից, 5 դարերից, 4, 5-րդ դարերից սլավոններ, բայց իրականում ռուսները սլավոնների հետ ընդհանրապես կապ չունեն։ Նախ պետությունը Մոսկվա, որը առաջացել է Մոշկա ցեղի անունից, մոշկաները դրանք ֆինո-ուգրական ցեղերն են Սիբիրի, որին հետագայում այս այդ բառի հայերենն է մոռացե։ Ինքնահռչակ այսպես կլինի, բայց մի քիչ ավելի վիրավորական բառ էր, էլի ռուսները ավելի լավ են դա ասում, ինքնահռչակ չեն ասում, ասում են սամազվանեց, ինքնիրան, հա, այդ մարդիկ հայտարարեցին, որ այդ մոշկաների պետությունը, որը դարավ հետո մոսկալներ, իրականում նրանք եղել են հենց մոնղոլական ցեղերի ստրուկները, ես այս մասին խոսել եմ, եւ ոչ մի Կուլիկովայի ճակատամարտ, այդպիսի մեծ ռուսական եւ այլն քրիստոնեության ցեղը, սրա մասին կրկին անգամ ասել եմ, քանի որ մոնղոլների ոսկե հորդայի պատերազմներ գնում մամայի մեջ եւ կարճարմաղանի մեջ, դրա համար սրանք թախտամիշի ներողություն, թախտամիշի եւ մամայի մեջ կռիվեր գնում, սրանք արանքը օգտագործեցին հելա մեկի դեմ, հետո ասացին մենք ձեր դեմ դուրս չենք եկել, մենք դուրս ենք եկել ընդհանուր հորդայի թշնամու դեմ, որ ձեր եղբայրն է, ձեզ ուզում էր թշնամություն անել, դրա համար նվեր ստացան Մոշկագետի այս 1 քառակուսի կիլոմետր տարածքը, շրջանը, որտեղ Մոսկվա երիկանա, հիմա Մոսկվագետն է եւ Կրեմլն է սարկած, հետո սկսեցին սարկել այդտեղ։ Ընդունելով տեղի ազգերի քրիստոնեությունը եւ խոսելաձևը վերցնելով սլավոններից, ինչպես թուրքերը եկան փոքր Ասիա եւ իրենց հայտարարում են նոր ազգ, եթե մենք գենետիկ նայում ենք ընդհանուրը թուրքական տվյալներով, գենետիկ թուրք համարվում է 12 միլիոն մարդ, գիտեք, մնացած է 85 միլիոնը կամ հայ է, կամ բուլղար է, կամ հույն է, որոնք մի մասով թուրքացել են, այսինքն մաքուր թուրք 12 միլիոնն է։ Այսպիսի տականկությամբ նրանք նույն ռուսի պես եկան, համոզելով, կաշառելով, մի խոսքով գրավելով, որին խփելով, որին վախեցնելով, այսպես տիրեցին երկրին, բայց նրանք, որ պիտի մեծացնեն կայսրությունը, արդեն մեծացել էր, պետք էր փաստաթուղթ, քանի որ Անգլիան փորձում էր մի 200 տարի փորձում էր հայտարարել, թե Ֆրանսիան իր տարածքն է, քանի որ ֆրանսիական բրետան ազգերը գրավել էին Անգլիան, Մեծ Բրիտանիան, դրանից է կոչվում Բրիտանիա, մինչև այժմ այդ ազգերը ապրում են բրետանները։ Բրետանների մասին էլ հետո կխոսեմ, նրանք էլի կապ ունեն հին հայկական փոքր Ասիայի դաշտա փոքր Ասիայի ժողովրդի հետ, բայց ինչևէ, թողնենք Անգլիային, եւ Անգլիայի այդ ժամանակվա 200 տարի, որ ասնել Ֆրանսիանին, դա ծիծաղ էր առաջացնում ամբողջ աշխարհում։ Իսկ Եկատերինան, լինելով գերմանական կրթության եւ գերմանական դպրոցի, ինչպես նաեւ Ֆրիդրիխի գերմանական կայսր քույրը, նա չէր կարող թույլ տալ, որ իր վրա ծիծաղեն եւ իրեն էլ ներկայացնեն այն
հեգնանքը ինչ որ ներկայացնում են Անգլիայի ղեկավարությանը։ Եվ դրա համար նրանք գտնում են իբր թե մի Նեստոր, Նեստորը սկսում է գրել փաստաթղթեր 1760-ական թվականին, իբր ռուսը սկսվել է ես իմ հին ժամանակներից, ռուս բառը է, նայ, իսկ մինչև այդ գրված բոլոր ձեռագիրները վերացվում են։ Բոլոր ռուսական ձեռագիրները վերացվում են, որ նշում է, որ սա Մոսկվայի երկինն է, մոշկա ազգեն են ֆինուգրական, որոնք ապրել են Ուրալում, Սիբիրում եւ եկել են գրավելով, ասենք Նովգորոդը, որը վերին ռուսական մուրումների մի խոսքով ծովային պոմորների հետ խառնված ազգերն են։ Այսինքն, կային տեղում սլավոնական էթնոսներ, բայց հիմնականում Մոսկվայի իշխողները դրանք կապ չունեն սլավոնների հետ։ Նրանք հետո ռուսացան, այսինքն վերցնելով անունը ռուսացան նրանք։ Ռուսացան ասելով դառան սլավոն, ոչ թե ռուս։ Ռուսը Կիևյան ռուսյան է։ Եվ հետո, որ արդեն պատմաբանները սկսում են մանգալ, և կա մի պատմաբան ռուս, որը բավական շատ է ուսումնասիրել և տեսնում է այսպիսի խայտառակություն այդ թվականներին, որ ինչպես են կեղծել թղթերը, նա բարձրացնում է, նրան ուղարկում են իբր Սիբիր թղթեր գտնելու, Սիբիրում փաստորեն պարզվում է, որ տեսեք ինչ են անում, մի 5-10 ձև կեղծում են փաստաթղթերը, որ մարդը չհասկանա որն է ճիշտ, նույն Նեստորի անունով գրվում է 10-ից ավելի գիրք Ռուսաստանի պատմության։ Հենց Եկատերինայի հրամանով։ Եվ մարդը վերցնելով մի քանի գիրքը համեմատով, որ լրիվ իրարից տարբեր են, ուզում է գա Մոսկվա ներկայացնի և դրանից հետո այդ մարդը անհայտանում է։ Անհայտանում։ Եվ պատմության մեջ մնում են այն փաստաթղթերը, որոնցով ռուսները հինը, ռուսները սայն, ռուսները Կիևյան Ռուսիայի հիմնադիրն են, դա նրանց ֆիլիալն է, մի խոսքով նրանք հին են, հարավսլավներ եւ այլն։ Իրականում իրենց փոխվելով պատմության մեջ, իրենց վրա վերցնելով Ռուսիա անունը, այս ցեղախումբը մոսկալիները, որոնք մինչև այժմ էլ ուկրաինացիք են անվանում, կամ այն օրը Պուտինը ներվայնությունից բերանից ծրեց, թե մեզ ուզում են սարքել Մոսկովիա, այսպիսի բան դեռ վաղուց ռուսների բերանով դուրս չէր եկել։ Այո, մոսկովյան են սրանք, սրանք ռուսի հետ կապ չունեն։ Իսկ ինչու հենց ռուս ազգի համար է գնում պայքարը ռուս ու սլավոն, որտեղ ի տարբերություն նրանց ռուսն ու սլավոնը, այ սլավոն ազգը հենց գալիս է ճյուղերից մեկը, որ հյուսիսով եկել է արիական ցեղերին, նրանով ռուսները փորձում են իրենց հնացնել, ոչ թե նրանք եկվոր են, եւ հաստատել Ուկրաինա եւ Բելոռուսի տարածքի վրա։ Սրանց մասին հետո կխոսենք, ինչ է կատարվել այս տարածքներում, իշխանները ինչպես են պայքարել, ինչպես են բոլորին վառել եւ ստիպել ընդունել իրենց խոսքը, սա հարցի մյուս կողմն է, քանի որ ես մի անգամ ասել եմ, հիմա էլ եմ կրկնում, եթե ուշադրությամբ լսեք Բելառուսին եւ Ուկրաինացուն, նրանց խոսակցականը համարյա նույնն է, ավելի մոտ են քան ռուսի։ Իմիջալոց լեհ Ուկրաինացին Բելառուսը ավելի իրար մոտ են խոսում, քան ռուսը։ Սա մի նոր ձև է փոխված։ Դրա համար էլ այդ ժամանակվանից սկսվում է ոչ միայն գրվել նոր պատմություն ռուսական կայսրության մասին, այլև գրավյալ բոլոր տարածքների մասին, այդ թվում ցավոք սրտի եւ հայոց պատմության մասին։ Ահա թե որտեղից են սկսում հայոց պատմության քիչ-քիչ կեղծելու ձևերը, արեստական ձևով խաղից հանելով հայկական այն փաստերը, որ ասենք հայերը հին են, արանքը մցնելով մի նոր փաստեր կամ հինը ջնջերով ցույց տալով, որ հայկական պետությունը Հայաստանում ձևավորվել է Երևանդունիների ժամանակից։ Իհարկե պատմական այս փաստերը նաև նրանք հետագայում, որ ուզում էին գրավեին նաև փոքր Ասիան, մենք տեսել ենք քանի անգամ են ռուսները հասել այստեղ, սանայն նույնպես պահպանում էր հայկական էթնիկ ժողովրդի էթնոսի պավելը, որպեսզի նա ունենար հավակնություն նույնպես առաջ գնալու։ Հասկանում եք, դրա համար ռուսները ավելի հերրատես քաղաքականություն են, հիմա պայմանական ռուսները, մոսկալիները, բայց իրականում որ նրանք մոշկացեղից են առաջացել, մոշկալի, հենց այդ մոսկալիներն են, որը նույնպես մինչև այժմ ուկրաինացիները նրանց ասում են մոսկալի։ Իհարկե պետությունը Ռուսաստան, որը 1701 թվականին Պյոտրի կայսր դառնալուց հրամանից հետո եկավ, բայց ժողովուրդը մոսկալն էր։ Ահա այսպիսի հետաքրքիր պատմական ֆալսիֆիկացիայով ռուսները փորձում էին ամենտեղ իրենց ստանալ։ Իսկ ցանկացած հանցագործություն, հայկական լավ խոսք կա, ուղղակի եթերային չի ասեմ, ասում է Գողինն ու Մյուսինը 40 օր, հիմա 40 օր թե 152 տարի պատմության մեջ 200 տարին հարգելին էս, ոչինչ չի որոշում, քանի որ մենք տեղեկություն օրինակ չունենք, ասենք մեծ վարկությունից առաջ 2600 կամ 3500-ի մասին, մենք դրանց մասին խոսում ենք կծկտուր հաշվի առնելով միայն Ռամզեսի թղթերը կամ մյուսները։ Կծկտուր ենք խոսում։ Եվ ամենահետաքրքիր փաստերից մեկն է նաև, որ
Նրանք ցույց են տալիս, որ Յարոսլավլը, Յարոսլավլի մասթոնը մենք բոլորս գիտենք, ինձ ասին էս մասին խոսա ռուսական քրիստոնեացան, սա կարճ կխոսամ, որովհետև երկար թեմա է, քրիստոնեությունը Ռուսաստան մտել է, սրա մասին ես խոսել եմ, ունեմ, մտել է Վասիլ II-ը բյուզանդական հայ կայսր քրոջ Աննայի ձեռքով, որը ամբողջ Կիևը, սկզբում Կիևյան Ռուսիան վերածրեց քրիստոնեության եւ նրա որդին է Յարոսլավի իմաստունը։ Եվ ժամանակին շատ հետաքրքիր է, որ ասում են Յարոսլավի իմաստունը լինելով իրոք իմաստուն մարդ, դատական օրենս գիրք էր գրում, օրենքների հաստատում էր գրում Ռուսաստանի մասին, բայց չունենալով ոչ մի պատմական գրված, սա զարմանալի է, քանի որ ղեկավարը պատմականորեն պետք է հիմքը գտնի, ինչի հետ կապված է այդ օրենքը ընդունում, ոչ թե միանգամից քնիցելում, ասում է, ասենք, առավոտնից քայլում եք սպիտակ գլխակով, ոչ մի հիմք չկա, անկախ նրանից թագավոր է թե չէ, ունենում է նաև հիմնավորում, չէ, հին ժամանակների ցանկացած օրենք այդպես է։ Հիմքը հինն են վերցնում, որ դրա վրա նորը ստեղծեն։ Միանգամից չեն ելում, ասում այսօր բանից էս, որովհետև ցանկացած ժամանակ ժողովուրդներ են, ժամանակ իշխաններ, բոյարներ, բոլորը կարող են դուրս գալ նրանց տեղ։ Այսպիսի հետաքրքիր պատմություն եւ պատմության խեղաթյուրում կատարում են ռուսական պետության կողմից, պայմանական ռուս մոսկալների պետության կողմից։ Իսկ քրիստոնեության ներմուծումը Ռուսաստան, որը բերել են 10-րդ դարի վերջին 1988-98 թվականներին հայերի ձեռքով, սա շատ դաժանորեն ընդունեցին, քանի որ Ռուսաստանի այդ ժամանակվա բոլոր ազգները ամբողջությամբ հեթանոս չէին, նրանք խառնաստվածություն է, դա հեթանոսություն չէ, նրանք պաշտում էին ամեն ինչ, դրա համար Ռուսաստանում հիմնականում պաշտամունքային առարկաները ոչ ռուսական են, այլ սկանդինավյան, քանի որ Ռյուրիկների դինաստիան, ովքեր սկանդինավյան էին եկել էին այդտեղ, այս է իրականությունն է, թե միանգամից ինչպես դառնան ռոմանովներ, սա նույնպես հարցի մյուս մասն է, ինչպես ռոմանովները խաղի ընթացքում փոխեցին, իմիջալոց ռոմանովները նույնպես պատկանում են գերմանահրեական ուղղությամ, դրա համար նրանք տիրեցին այստեղը աշխարհի ամենահզոր երկրին, որ աշխարհի ամեն 5-րդ 4-րդ մետրը պատկանում է ռուսական կայսրությանը։ Միջալոց ասեմ, որ երկրագունդը 145 միլիոն քառակուսի կիլոմետր է, ցամաքը 24 միլիոն 400 հազար եղել է ռուսական կայսրությունը։ Սա եղել է մինչև պատերազմը, չհաշված նրա վարձակալական տարածքները ծովերում եւ այլ մասերում։ Սրանք չեն քաշվում, քանի որ շատ շուտ հետ տվեցին դրանք։ Ահա այսպիսի հետաքրքիր պատմական մի եւս ֆեյք փաստաթղթեր են քանե, որոնց օրինակները եղել են Եկատերինայի մոտ եւ որոնց փաստաթղթերի պատճենները արխիվներում գտնվում են ոչ միայն Ռուսաստանում եւ դրանք բացահայտում են հենց ռուս պատմաբանները, այլև Եվրոպայի, քանի որ ոչ մի թիվը, ոչ մի գրվածքը չի համապատասխանում ռուսական դրանից հետո գրված պատմաբանների հետ, եւ նրանց ոչ մի ասածը չի բռնում իրար, ոչ մեկ չի բռնում, նույնիսկ այն միֆը, որ Պուշկինի իբր եղել է արաբներից վերած եւ այլն, սա նույնպես չի համապատասխանում իրեն պապը, քանի որ Պուշկինի մի գծով ասում են, որ նա եղել է, ես որ ասել եմ աբխազների մասին, սև աբխազների, եթե կհիշեք, սև աբխազները, որոնք դարեր առաջ եկել են Աբխազիայում, երկու գյուղ էին, բայց խորթային միությունից հետո վերացան դրանք, 90-ականից հետո չկան, նա պատկանում է սև աբխազների մի ցեղին, այսինքն նրանք անընդհատ ինչ որ հին պատմական, հին երկրների մեջ գցելով փորձում են հետագայում իրենց ճանապարհը հարթել դեպի նոր նվաճում, իսկ Ռուսաստանը միշտ ցանկություն է ունեցել հարավային ծովեր, քանի որ Ռուսաստանի ամբողջ ծովափը 22000 կիլոմետր ծովափ ամբողջը սառն է, եւ դրա համար սև ծովի պատերազմը նրանց համար ամենանշանակալիցն էր, որտեղ առաջին տակ ծովն էր, որ նրանք դուրս էին գալիս, եւ հետո արդեն Սառուցալ օվկիանոս, հետո արդեն արևելքում նրանք կարողացան ծով ունենալ։ Ուշադիր նայեք, Ռուսաստանը միշտ ցանկացել է հարավային ծով, Իրան, թեկուզ Հնդկաստանի կողմ, բայց նրան չեն թողել, նա միշտ սառը մասերում է գտնվում, նրա ծովային եզերքը ամբողջը սառը մասերում է, նա տաք ծովեր ելք չունի։ Սա է վկայում, որ այն ժամանակով հենց մի պատմությունը կանցնեմ, դեռ 1886-85 թվականներին ռուսական կողմից ուղարկված գնդապետը փորձել էր արենդա վարձակալության վերցնել Սուդանի նավահանգիստներից մեկը, որտեղ եւ կառուցել նորի ռուսական ֆորտպոստ, հետո կդառնար գաղութ, որ նվաճեին, կոչվում էր Նոր Մոսկովիա, չնայած ֆրանսիական, անգլիական ուժերը եւ ֆրանսիական ուժերը, որոնք տեղում իշխում էին Սուդանում, հիմնականում ֆրանսացիք էին, շատ արագ ռուսներին հրաման են տալիս, որ արագ լքեք այդ տարածքը, ինչ սարքել եք, թող մնա,
Եթե ոչ կլինի պատերազմ, բոլորիդ կջարդենք, իհարկե կջարդեին բոլորին, քանի որ այդտեղ մի քանի արյուրոքի են եղել, իսկ ֆրանսիական Սուդանի զորքերը ամենաուժեղն են, քանի որ ֆրանսիան, երբ որ Սուդանը ապստամբություն արեց, ֆրանսիական լեգիոներները ուղղակի Սուդանի բնակչության 90%-ին արյան մեջ խեղդեցին, 25 միլիոնանոց ժողովրդից թողեցին 2.5 միլիոն։ Դե գաղութատեր պետությունները սա են, նրանք էլ ֆանատական գոռալով Ալի Ակբար հարձակվում էին։ Իմիջալոց պատերազմները բոլոր ժամանակներում եղել են դաժան, չի կարելի ասել, որ դաժանությունը ինչ-որ չի համապատասխանում, տարբերությունը նաև, որ պատերազմների արյունահեղությունից հետո տվյալ ազգը այդ տարածքում ապրում է, թե չէ, օրինակ հայերին սպանել են Հայաստանում, հայը չի ապրում, սա եղերն է, բայց Սուդանին սպանել են Սուդանում, ապրում են, կամ հրեաներին Գերմանիայում, հրեաներին Իսրայելում չեն սպանել։ Տարբերությունը հասկանում եք, սա է մեր ցավը։ Ամեն մարդ, օրինակ ասենք, պատերազմի դեպքում Ալժիրում Ֆրանսիայի վերջի գաղութներից մեկն էր, որ անկախացավ Ալժիրում 1850-ից 62 թվականներին եղել է պատերազմ, որտեղ եղել է տղամարդու անդամահատում սեռական օրգանների, ով մարդիկ ստանում էին փող, հենց այսպես էր, դրա դիմաց էին պաշտոն ու պարգև ստանում, ով շատ էր անդամատում, մի խայտառակ պատերազմ է եղել, որը պատմության մեջ շատ չեն նշում, որտև ամոթալի պատերազմներից մեկն է եղել, իսկ Ֆրանսիան, որը տիրապետում էր զենքի նորագույն եվրոպական արդյունքներին և ուներ լեգիոներների վարձով իմիկվա խոսքով պրոքսի բանակը, նա ուղղակի ջախջախեց արաբական այդ 20-30 հազարանոց եկող անընդհատ իրար ետևից գալիս էին ավազիտակից բարձացող զորքերին, ու Ալժիրին այն վիճակին գցեց, որ Ալժիրում 80 տարի ուղղակի Ալժիրում ձայն չէր հելնում, որ ֆրանսիացիք ինչ-որ բան են արել, 80 տարի վախի մեջ մնացել են։ Այդ պատերազմները այսպիսի հետևանք են թողնում աշխարհի վրա ցավոք սրտի։ Ուղղակի ամեն ազգի համար ցավոտը իր պահը, դեռ աշխարհում չի եղել մի բան, որ մի ազգին իր հողի վրա կոտորեն ու վերացնեն ու տարածքը վերցնեն, այ դրա համար հայկականը եզակի է։ Այդ դրա համար Իսրայելը չի ցանկանում, որ հայկական եղեռն աշխարհը ճանաչի, որպեսզի ինքը մնա առաջին, իսկ ինչու առաջին է, ես ասել եմ հաղորդումներից մեկում կրկնեմ, որ Իսրայելի անձնագրով ցանկացած մարդ դեպորտի չի ենթարկվում աշխարհի բոլոր տեղերում, ինքը համարվում է ճշված ժողովուրդ և նա որտեղ ուսի կապրի, իսկ այս հեգեմոնիան նա չի ցանկանում այս առաջնությունը կիսել որևէ ազգի հետ։ Այ հասկանում եք, բացի նրանից, որ հայերին ատում է, նաև այս առաջնությունը չի ցանկանում կիսել, որ հայն էլ չզարգան, ինքը հայի մեջ միշտ տեսնում է պոտենցիալ հակառակորդ, որ հայը ցանկացած անհատ հայի հարգելին է իր մեջ ուժ ունի, իր մեջ անհատականություն, ցանկացած հայ։ Տեսեք, իմ ընկերներից մեկը այսօրից լավ ասաց, ասաց, այդ ինչի՞ է, որ հայերը Հայաստան ոչինչ չեն ասում, հենց դուրս են գալիս, մեծ բաների են հասնում, դա նրանից է, որ մեր անհատները դուրսում բոլորի հանդեպ լավն են, ուղղակի Հայաստանում հատուկ այդպիսի վիճակ են ստեղծում, որ իրար ու տեն չզարգանան։ Սա ես միշտ եմ ասել ու զգում եմ սա, ցանկացած տեղ։ Եվ դրա համար անկախ նաեւ հայ կապրի Հայաստան թե դուրսը, կարևորը նա հայ մնա ու իր երկրի համար մեծ օգուտ տա, իր ազգի։ Ճիշտ է, հիմա ցավոք սրտի Հայաստանում իշխում են հակահայերը բոլորը, բայց դե իրեն ժամանակն էլ է ժամանակը, որ Պուտինի հետ իրենք եք գնան Պուտինի հետ, հարկ էլ լիներ, չկասկացեք, որ իրենք էլ Պուտինի հետ սիրուն իրար ձեր-ձեր բռնած շարքով կարքով, ոնց որ ասում են, կգնան իրենց տեղը, որովհետև Ռուսաստանի ծանր իրավիճակը, էլի անցնենք Ռուսաստանին, շատ լուրերից, երբ որ դու խաղում ես լուրերից էֆեկտ, զգում ես, որ ասենք պարտադիր չէ մեծ լուրով ասեմ, որ վերջ մենք պարտվեցինք, ամեն չնչին փաստ, ինչպես ասել եմ, կրիմինալիստիկայի մեջ հանցագործությունը չի բացահայտվում մեծ փաստով, այլ մանր փաստովներ, նույնը Ռուսաստան։ Դա էր վկայում, որ Պուտինի սիրուհին Պակրոնսկայան արդեն թերթերը տպեցին, որ հրաժարվում է գնալ Կաբո Վերդեում դեսպան, ինչ-ինչ պատճառով, իսկ ինչ-ինչ անձնական պատճառներով բոլորիս հայտնի։ Կաբո Վերդեում նրանք ձերբակալ էին, և ոչ միայն նա Պուտինի սիրուհին է, այլ նաև Ուկրաինայի կողմից դավաճանած, Ղրիմի դատախազ, ես իմ մի խոսքով շատ բաներ գիտեր, դրա համար նա կփորձի ավելի լավ է Ռուսաստան մնա, Կաբո Վերդեում դեսպան չգնա։ Այնպես որ հերթով ամեն ինչ իր տեղն ընկնելու։ Մի քիչ ուշ, մի քիչ շուտ, սպասենք մինչև փետրվարի վերջ տեսնենք ռուսների իրար ինչ են անելու, որպեսզի նրանցից կարողանա պոկել որևէ մաս։ Տեսեք Ղազախստանի հարցում Եվրոպան լուրեր, մի 2-ից հայտարարություն քնեց, ինչու՞, որտեղ Ղազախստանին Եվրոպայից հեռու էր, Ա, ոչ սամանունի, Բ, ասել եմ, մամեդականությունը, և Գ, ինքը գտնվում է ռազմական տարածաշրջանում, որ Աֆղանստանը ցանկացած դեպքում կարողանա այնտեղ մի բան սարքել։ Իսկ Ուկրաինայի համար պատերազմ է անում, որտեղ Մոսկվայի մոտ է։ Իսկ ռուսները մինչև այժմ, ինչպես թուրքերը, պետությունը սարքել են այնպես, որ եթե մայրաքաղաքին տիրես,
ուրեմն դիրում ես պետությանը, ցավոք սրտի խորթային բոլոր պետությունները այդպես սարքվեցին ռուսական համակարգը։ Ես նորից եմ ասում, եվրոպական ոչ մի պետություն այդ ձև չի սարքվե առաջ երկրորդ համաշխարհից հետո։ Հիմա Բեռլինի դիրելը չի նշանակում Գերմանիային դիրել։ Դիրել էին ռուսները, ինչ եղավ, հետ տվեց։ Հասկացաք, չէ՞, դրա համար պետության մեջ պիտի լինի այնպիսի համարժեքություն, հավասարություն, թեկոս Հայաստանի, որ ժամանակին անընդհատ ասում էին, հետո ուտոպիա սարքեցին, ասենք գյուղ նախարարությունը ընդունենք, սոցիալ նախարարությունը պիտի լինի Գյումրիում, ասենք պաշտպանության նախարարությունը մյուսը լինի Հրազդանում, այն մյուսը լինի Դիլիջանում, այն երկու հատը Կապանում, այն երկու հատը Արարատում, որ երկրին, ասենք խփելով մայրաքաղաքին ամբողջ կառավարությունը չվերացնեն, ի՞նչ են հասկանում։ Ոչ թե չեն հասկանում, ռուսից չի թույլ հատրվում, թույլ հատրվում է, որ մի քաղաք լինի, որ հեշտ լինի իրենց կողմից ճնշում գործադրեն, միանգամից իրենց ձեռում պահեն պետություն։ Երկար կարող եմ խոսել, հարգելիներ, ամեն ինչի մասին երկար կարելի է խոսել, բայց ուզում եմ այսքանով ավարտել այսօրվա եթերը, մաղթում եմ ձեզ լավ երեկո, մեր զինվորների սահմաններին խաղաղություն, զովածների գերեզմանին Աստծու օրհնանքը ու լույսը իջնի, ծնողների զովածների համբերություն, բոլոր կենդանիների, կենդանի մեր զինվորների ծնողների նույնպես համբերություն, գերիներին ազատում։ Ստեսյունտս։